մուսուլման։ Այս նկատում եք, այստեղ էլ է իրավիճակը բավականին լարված։ Ոստիկանները վիրավորվում են, որ նրանց թուրք վանկարկմամբ են քաղաքացիները դիմում։ Իսկ քաղաքացիները նշում են, որ Վարդան Ղուկասյանին եթե մարդիկ աջակցում են եւ այս գործընթացում մասնակից են, ապա բոլորը թուրքեր են ըստ գյումրեցիների։ Այս գյոզան օջախը սիկտի եղեք, գնացեք սա։ Ավայ, սիկտի եղեք, սիկտի։ Սիկտի, սիկտի եղեք, սիկտի եղեք։ Ոնց չէ։ Սիկտի եղեք, սիկտի, սիկտի։ Ոնց է։ Սիկտի եղեք, սիկտի եղեք։ Սիկտի եղեք, գալին ասացեք։ Հարգելի հետևորդներ, իրավիճակը լարված է, այստեղ քարշ քշում են քաղաքացիներին, այդ թվում լրագրողներին ու իրենց գործունեությունը այստեղ ծավալող լրատվականների աշխատակիցներին։ Ինչպես նկատում եք, կարմիր բերետավորները քարշ քշում եւ հրմշտում են քաղաքացիներին։ Հարգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, քաղաքացիներին քարշ քշելով բերման են ենթարկում այստեղ։ Կադրերում նկատեք, ինչպես են քաղաքացուն բռնի ուժ գործադրելով բերման ենթարկում։ Տեսեք, թե ինչպես են ոստիկանները մի քանի հոգով հարվածում քաղաքացուն։ Բիրտ ուժ կիրառելով քաղաքացիներին բերման են ենթարկում։ Գյումրիում